Բարոնահանյան, կուզեմ նախ անդրադառնանք առավոտվա Սասուն Միքայելյանի խոսքին, որ ասում են մենք պետք է մեզ հանգիստ պահենք, քանի որ բարդ շրջանում ենք ապրում, և նաև հիշենք, որ ժամանակին մենք ունեինք Վազգեն Սարգսյան ու ինչպիսին էր մեր Հայաստանը այն ժամանակ։ Նախ թույլ տվեք մեր բոլորիս անունից, մեր Հայաստան խմբակցության անունից և նրա քաղաքական ուժերի կողմից շնորհավորել ողջ հայ ժողովրդին և Վազգեն Սարգսյանի հարազատներին, նրա մտերիմներին, մարտական ընկերներին 65-ամյակի կապակցությամբ։ Յուրաքանչյուր այսպիսի օր հնարավորություն են ձեռնվում այցելել Եռաբլուր, և Եռաբլուր այցելության ժամանակ մենք փորձում ենք մտովի կապնովել մեր բոլոր մարտական ընկերների հետ։ Չմոռանանք, որ Վազգեն Սարգսյանը որպես առաջնորդ միասնականության խորհրդանիշ է, և նրա կերպարի մեջ մենք պետք է տեսնենք մեր բոլոր մարտական ընկերներին և այստեղ հանգչող բոլոր հրամանատարներին, զինվորներին, բոլոր պատերազմների ժամանակ, սկսած Արցախյան առաջի պատերազմ, ապրիլյան մարտական գործողություններ 2020 թվական և դրանից հետո բոլորի։ Եվ մենք մեր հարգանքի տուրքն ենք մատուցում նրանց բոլորին, որովհետև Վազգեն Սարգսյանի գործունեության մեջ եղել է ոչ միայն իր, այլ նաև մեր բոլորի, մեր բոլոր մարտական ընկերների նվիրումը, քաջագործությունները, սխրագործությունները, և նաև անդրադառնալով կոնկրետ Վազգեն Սարգսյանին, մենք պետք է հիշենք, որ Վազգեն Սարգսյանը նախ և առաջ քաղաքական պետական գործիչ է, և նրա հիմնական գաղափարները պետականաշինությունը, պայքարն է եղել, և նա գործնականորեն իրականացրել է, և Հայաստանի Հանրապետության անկախության սկզբնափուլում, և Արցախի ազատագրման ժամանակ։ Ըստ էության կարելի ասել, որ Արցախի այն դժվարագույն պայմաններում ինքը ուրեմն մահապարտների ստորաբաժանում է ձևավորել, և նրանք գնացել են աջակցել Արցախին, բանակաշինության գործում իր գործուն դերն է ունեցել, այնտեղ որտեղ որ Վազգեն Սարգսյանն էր հայտնվում, այնտեղ միանշանակ մթնոլորտ էր ձևավորում, այնտեղ համախմբվում էին, և այնտեղ պատրաստ էին գործելու, պատրաստ էին պայքարելու, պատրաստ էին աշխատելու, և նաև մենք պետք է հիշենք, և որ վերջին տարիներին, երբ ինքը վարչապետ էր, նաև քաղաքական և նաև գործադիրի աշխատանքի մեջ ինքը իր ուրույն դերը ունեցավ։ Ինչ մնում է պայքարին, ապա գիտեք, երկրագնդի վրա երևի չկա որևիցե միազգ, որ առանց պայքարի հաջողություն է ունեցել իրենց պատմության այս կամ այն փուլում։ Հայ ժողովրդի նորագույն պատմությունը առանձնահատուկ է հենց պայքարով, բայց այդ պայքարի մեջ եղել է մեր պատմությամբ մեզ փոխանցված մեր պայքարի ոգին, մեր ֆիդայիների սխրագործությունները, մեծ խոշոր ռազմական տեսության տեսաբաններ և ռազմավարներ, մարշալների օպերատիվ մտածելակերպը, որը նաև փոխանցվել է Արցախյան հենց շարժման սկզբնական փուլում, Ղարաբաղյան շարժման, որ հայ ժողովրդի մտավորականներն ու կամավորականները իրենց կուռ ձուլվածքով գաղափարից բացի նետվել են իրենց գաղափարը իրականացնելու։ Վազգեն Սարգսյանի ժամանակ մենք ունեցել ենք անկախություն, իհարկե նաև իր մոտ ընկերների հետ, Հայաստանի Հանրապետության բոլոր նախագահների, ես նկատում եմ 3 նախագահները, որոնք պայքարի սկզբնական փուլում իրանց հետ են եղել, և նաև բոլոր գեներալներ, սպաներ, զինվորներ նրանց հետ միասին։ Մենք Վազգեն Սարգսյանի ժամանակ ձեռք ենք բերել արժեքներ, և այդ արժեքները պետք է պահպանել։ Հենց այնպես ոչ մի բան չի լինում, պետք է պայքարել, որովհետև հակառակորդը այսօրվա տարածաշրջանում դերակատարները և նաև նոր դերակատարները թուրք-ադրբեջանական տանդեմը, եթե մենք թույլ լինենք, մեզ վրա անընդհատ ճնշելու են, իսկ մենք
Այսօր այդ թուլությունը տեսնում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների մոտ։ Նրանք ոչ թե մեր ժողովրդին ոտքի են կանգնեցնում պայքարելու, այլ մեր ժողովրդին համոզում են, որ պետք է համագերպվել։ Եվ ես այսօր առավել քան վստահ եմ, որ եթե առաջի պատերազմի ժամանակ այսօրվա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ լինեին, այն ժամանակ էլ ենք մենք պարտվելու։ Ազգեն Սարգսյանի ժամանակ մենք ֆիդայական ջոկատներից, երկրապահներից ձևավորել ենք կանոնավոր բանակ, նրան զինել ենք, սպառազինել ենք, այդ սպառազինության զգալի մասը մենք ձեռք ենք բերել մեր ռազմավարական գործընկերներից, եւ նաեւ այն ժամանակ էլ արգելք չի եղել որևէ երկրից ձեռք բերել սպառազինություն, որքան հնարավոր է մենք կարողացել ենք ձեռք բերել։ Մեր սպառազինության զգալի մասը մենք որպես ավար խլել ենք ուղղակի հակառակորդից մարտական գործողությունների ժամանակ, եւ զորավարժություններով մարտական հերթապահության ժամանակ անընդհատ կատարելագործվելով միջազգային զորավարժությունների ժամանակ մեր դերակատարությունը ցույց տալով, զորահանդեսների ժամանակ մենք այդ բանակի ուժը կարողացել ենք ցուցադրել, եւ դա հիմք է հանդիսացել, որպեսզի մեր երկրի ղեկավարները նաեւ բանակցային գործընթացում հաստատուն ձևով ձեռքը բռունցքը սեղանին խփելով մեր շահերը առաջ տանեն։ Այսօրվա այս իշխանությունների ժամանակ այդ կանոնավոր բանակը դարձավ անկանոն կազմակերպություններ, որովհետև այլ կերպ չի կարելի ասել, երբ որ հանրապետության ղեկավարը ասում է, ով ինչ ունի տանը վերցնի, գնա մարտական գործողություններին մասնակցի, այլ ձև չի կարելի ասել, երբ որ մոբիլիզացիա չկազմակերպվեց եւ բանակին թիկունք չկանգնեցին, որովհետև ի վերջո բանակի զգալի մասը, հատկապես Արցախի բանակը, իր առջև դրված խնդիրը 283 կիլոմետրից 260 կիլոմետրում կատարվել է, եւ այն սպառազինությունը, որը որ մենք ձեռք էինք բերել ռազմատեխնիկական համագործակցությամբ եւ որպես ավար հանձնվեց հենց նույն ակառակորդին, եւ այսօր խոսում են եւ գալիս են ծնկիեն իջնում ձևական կերպով սպարապետի Շիրիմի առջև, եւ մնացած նաեւ մեր ընկերների, մեր հերոսների Շիրիմի առջև, դրա փոխարեն իրենք պետք է ամրապնդեին մեր բանակը, ամրապնդեին մեր պաշտպանությունը։ Ես նկատում եմ պատերազմի ժամանակ, եւ այսօր ինչ են ասում։ Ըստ էության այսօր սպարապետի Շիրիմին այցելելով մենք մեր սերնդակիցները, մեր գաղափարակիցները ասում ենք, որ քո գործը անմար է եւ մենք շարունակելու ենք, իսկ այսօրվա իշխանությունները խոստովանում են սպարապետին, սպարապետ, քո ամեն ինչը, քո ձեռբերումները, քո սարքածը մենք քանդել ենք, եւ այսօր էլ այսպես ծնկի իջած կերպով հանձնվում ենք հակառակորդի պահանջներին։